Ինչ որոշում ունեք, հա, քննարկում ունեիք, խմբակցության նիստ ունեիք, ու ինչ որոշվեց, ինչ է լինելու, ազգային ժողովը 2.5 մեկնարկելու է, ինչ է անելու Լուսավոր Հայաստան խմբակցությունը։ 2.5 նիստը կշարունակվի, Էդմոն Մարուկյանի ընդհատված ելույթը կշարունակվի, և ինչ ելույթ որ նախատեսել էր պիտի լինի, երևի թե նորմալ կշարունակի։ Իսկ այն ինչ որ տեղի ունեցավ, ես կարծում եմ հարությունը տեսավ, տեսանյութերը կան, և պետք է մտածել, արդյոք այն իշխանությունը, որը պայքարում է քրեական ենթամշակույթի դեմ, նորմալ է այս վիճակը իրենց համար, այն իշխանությունը, որը պայքարում է բռնության կոչերի դեմ, նորմալ է, երբ որ ազգային ժողովում ելույթ ունեցողի մարդը, ունեցողին ասում են, վիզիտ կկտրեմ, չգիտեմ, ամեն ինչ ակնհայտ է, և մենք որևէ ասելիք չունենք, ասելիք ունի հարությանը, իշխանությունը, և թե ինչ կասի իշխանությունը, ես չեմ։ Իշխանությանը, Բաբկենթունյանը հայտարարեց, սադրանքի եղավ, ինչի համար էլ ես ամեն ինչը տեղի ունեցավ, հանրությունը տեսավ, որ դա սադրանք էր, դրա համար այն ինչ տեղի ունեցավ, դրա հետևանքներ, հա, դուք խմբակցության անդամները նաև Նիկոլ Փաշինյանի հետ հանդիպեցին, պարոն Մարուկյանը քննարկում ունեցավ, ինչ էր ասել պարոն Փաշինյանը, իրենք համարում են, որ դա իրենց սխալն էր։ Ես կարծում եմ, որ Բաբկենթունյանը ճիշտ է ասել, որ իրենց արարքը որակել է որպես սադրանք և խուլիգանություն, անկեղծ է ասել Բաբկենթունյանը։ Սադրանք որակում է ձեր քայլը, հա, Էդմոն Մարուկյանի քայլը, սադրանք համար։ Ես նորից եմ ասում, այն ինչ կատարվեց խորհրդարանում, բոլորը տեսան, թե սադրանք էր դա, թե խուլիգանություն էր, դա էլ է ակնհայտ։ Եվ չթվա, թե գիտեք, մեր գործընկերների մոտ տպավորությունը, որ իրենց ամեն ինչ ներվելու է, դա չի լինելու, և դուք ինքներդ տեսաք խորհրդարանում մեր ելույթները, որ իմ գործընկեր Տարոն Սիմոնյանը համերաշխության մասին խոսեց, ես համերաշխության մասին խոսեցի, բայց այդ ամեն ինչից հետո նման պահվածքը Բաբկենթունյանը ճիշտ է գնահատել իրենց պահվածքը, դա սադրանք էր և խուլիգանություն իրենց կողմից։ Ձեզ ինչու մյուս պատգամավորները սկսեցին հարվածել, Արտակ Մանուկյան, Վահե Ղուլարյան, ինչն էր խնդիրը։ Այդ հարցը իրենց կտաք, թե ինչու սկսեցին հարվածել, և այն էլ հարվածել մեջքից, հա, թիկունքից, չգիտեմ, երևի իրենց մոտ վերջացել է արժեքային զինանոցը, գաղափարական զինանոցը, հիմա եկել է թիկունքից ֆիզիկապես հարվածելու ժամանակը, հարցրեք իրենց, թե ինչու։ Նշված երկու պատգամավորների հետ երբևէ տարաձայնություն ունեցել է ձեր խմբակցությունը, խմբակցության ղեկավարությունը։ Մեր բոլոր տարաձայնությունները եղել են ծրագրային, եղել են գաղափարական, եղել են բաց և եղել են ազգային ժողովի ամբիոնից, եթե իրենք ունեն ինչ-որ անձնական տարաձայնություններ, թող իրենք դրա մասին անկեղծ և պարզ խոսեն, բայց ակնհայտ է, որ սա ևս մեկ անգամ ցույց է տալիս այն անհանդուրժողականությունը, որը ունեն մեր գործընկերները, և իսկապես ինձ համար զարմանալի էր, թե ինչպես կարող են ազգային ժողովի ամբիոնից խոսող մարդուն փորձել նրա վրա շիշ շպրտել, հետո ասել վիզիտ կկտրեմ, հետո հարցակվել, հետո գալ թիկունքից հարցակվել։ Ես չեմ կարողանում հիմա համապարփակ գնահատական տալ, հասկանեք, որտեղ որոշակի ժամանակ պիտի անցնի, բայց ես կարծում եմ, որ հանրությունը ամեն ինչ տեսնում է, և հանրությունը կտա այդ գնահատականը։